1, 2, 3, 4. Հայաստանի պետական լեզուն հայերենն է։ Սա ամրագրված է սահմանադրությունում։ Լեզվի մասին Հայաստանի օրենքով Հայաստանում ցուցանակները, ձևաթղթերը, դրոշմանիշները, նամականիշները, կնիքները, միջազգային փոստային ծրարները, գովազդի բոլոր միջոցները պետք է ձևավորել հայերեն, անհրաժեշտության դեպքում զուգակցելով այլ լեզուներով։ Երևանի մի քանի փողոցով ընդամենը 10 րոպե շրջելով հանդիպեցինք 20-ից ավելի օտարալեզու ցուցանակի, որոնց կողքին այդպես էլ չգտանք հայատար տարբերակը։ Հաճելի կլնի, եթե ամենտեղ կարդաս հայերեն, ամեն ինչը լինի հայերեն։ Ես օրինակ չեմ կարող անգլերեն կարդամ, անգլերեն չեմ էլ հասկանում, ինձ համար դժվար է հասկանալ կարդալ։ Եթե Հայաստանում ենք, պետք է լինի նաև հայերեն, ոչ բոլորը գիտեն օտար լեզու, և ոչ բոլորը, հատկապես տարիքով մարդիկ չեն կարող կողմնորոշվել, և վերջապես Հայաստանում ամեն ինչի կողքին, օտար լեզվի կողքին պետք է լինի նաև հայերենը, չէ որ մեր լեզուն հայերենը։ Ինձ թվում է դա ամենաճիշտն է, քանի որ մեր հայերեն լեզուն մենք պետք է պահենք, պետք է սիրենք, և դրա հետ մեկտեղ այդ ցուցանակներում և պետք է լինի օտար լեզուն, և պետք է լինի հայերենը։ Կուզենայի, որ հայերենը լիներ, երկու տարբերակն էլ կուզենայի լիներ, ավելի ճիշտ չէ՞։ Իրականում, եթե միայն օտար լեզվով է գրված, բնականաբար դեմ է, որտեղ ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, այստեղ պետական լեզուն հայերենն է, ողջունելի է իհարկե տուրիզմի զարգացումը, խթանումը, որպեսզի շատ օտարերկրացիներ այցելեն Հայաստան, բայց առաջնահերթությունը միանշանակ հայերենին պետք է տրվի։ Ըստ վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի, ցուցանակները, գովազդները ոչ հայերեն վարելը առաջացնում է տուգանք նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից մինչև 250-ապատիկի չափով։ Լեզվի կոմիտեն 2021-ից մինչև 2024 թվականի մարտ ամիսը ներառյալ 139 հայց է ներկայացրել վարչական դատարան, որից 123-ը վերաբերել է ցուցանակների միայն օտարալեզու կիրառությանը։ Հայցերից 60-ը մերժվել է։ Օրենքում կան որոշ հակասություններ, որոնք հնարավորություն են տալիս տնտեսվարողներին խուսափել պատասխանատվությունից։ Օրինակ, ըստ գովազդի մասին օրենքի, Հայաստանի տարածքում միայն օտար լեզվով գովազդն արգելվում է, բայց այս դրույթը չի տարածվում օտար լեզուներով գրանցված ապրանքային նշանների և մակնիշների վրա։ Որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող օտար լեզվով ապրանքային նշան գրանցվել, որպես այդպիսին օրենսդրությամբ արգել նախատեսված չէ։ Այլ խնդիր է, երբ ապրանքային նշանը օգտագործվում է որպես ցուցանակ, այսինքն տեղադրվում է գործունեության վայրում, դրա միջոցով մենք իմանում ենք, որ այս ֆիրմային ապրանքը վաճառվում է հենց այդ խանութում, ոչ թե կողքի խանութում, այսինքն իր գործարական նշանակությունը ցուցանակ է, տվյալ պահին որպես տեղեկատվության տրամադրման միջոց է։ Եթե առանց հայերենի զուգակցման օտարալեզու գրվածքը ցուցանակ է, դա խախտում է, իսկ եթե գովազդ, ուրեմն տնտեսվարողը կարող է պատասխանատվության չենթարկվել, քանի որ օտարալեզու ապրանքանշաններ գրանցած ընկերությունները կարող են օտարալեզվով գովազդ զետեղել, հատկապես եթե գրվածքն իրենց ապրանքանշանն է։ Մնում է հասկանալ, այդ գրվածքը գովազդ է, թե ցուցանակ։ Ըստ լեզվի մասին օրենքի, ցուցանակ է նաև ապրանքանշանի մասին գրվածքը, իսկ ըստ գովազդի մասին օրենքի, գովազդ է ապրանքի մասին տեղեկության տարածումը, որը կոչված է ձևավորել հետաքրքրություն տվյալ ապրանքի նկատմամբ։ Այս դեպքում ապրանքանշանը ևս կարող են դիտարկել որպես հետաքրքրություն առաջացնող գրվածք։ Օրենսդրական այս և այլ հակասությունների պատճառով տնտեսվարողները հաճախ շահում են դատը ու շարունակում օտար լեզվով գրվածքները պահպանել իրենց հիմնարկներում։ Ինչ անել այս դեպքում։ Բոլոր օրենքներից ոչ միայն վերաբերում է գովազդին, մյուս բոլոր տեղերում է, որտեղ սահմանվում են օրենքներում, որտեղ սահմանվում են նորմեր, պարտականություններ լեզվի վերաբերյալ, պետք է ներառվեն լեզվի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում, և քննարկումներ այս ուղղությամբ, այնուամենայնիվ մենք անում ենք առաջարկություններ, ներկայացնում ենք, կարծում ենք լուծումներ կլինեն։ Լեզվի կոմիտեի նախագահի խոսքով միայն օտարալեզու ցուցանակների թվի աճը պայմանավորված է վերջին տասնամյակներին տնտեսական կյանքի աշխուժացմամբ։ Որքան շատ են տնտեսվարողները, այնքան խախտումներն ավելի շատ են։ Հետաքրքիր է նաև, որ Հայաստանը չունի լեզվակաղաքականության հաստատված ծրագիր, որն անհրաժեշտ է լեզվի պաշտպանության ու զարգացման համար։ Ես համաձայն եմ, որ այն բոլոր եղանակները կամ միջոցները, որոնցով որ մինչև հիմա վերահսկումը իրականացվել է, դրանք սկսել են արդեն քիչ գալ մեր զարգացող տնտեսական կյանքին, և այստեղ իսկապես կարող ենք մտածել այլ մեխանիզմների մասին, որոնցով հնարավոր կլինի մի քիչ վերահսկումը ավելի արդյունավետ դարձնել։ Վերջին ծրագիրը, որը հաստատվել է
եւ գործել ըստ էության 2002 թվականին հաստատված ծրագիրն է, որից հետո 2018 կամ 19 թվականին եւս մեկ ծրագիր է մշակվել, ցավոք սրտի դա չի հաստատվել, ծրագիրը պայմանավորված արցախյան պատերազմի եւ կովիդով տարբեր հանգամանքներով պայմանավորված։ Հիմա մտածում ենք այդ ուղությամբ եւ մտածվող նոր ծրագրերը ըստ էության կլինեն նաեւ լեզվական նոր քաղաքականության առաջին քայլերը։ Չնայած լեզվակաղաքականության հաստատված ծրագրի բացակայությանը, լեզվի կոմիտեն պայքարում է օտարալեզու ցուցանակների գովազդների դեմ, բայց եւ այնպես ամենուր տեսանելի են առանց հայերենի օտարալեզու ցուցանակներ։ Օրենքը վարչական պատասխանատվության է ենթարկում, բայց չի պարտադրում հեռացնել ցուցանակը կամ օտար լեզվին զուգակցել հայերենը։ Երևանում քիչ չեն նաեւ օտարաբար, բայց հայատար ցուցանակները. Luxury Boutique, Diamond, Harmond and Blaine, Your Mobile եւ այսպես շարունակ։ Լեզվի մասին օրենքն այս երևույթի մասով կարգավորում չունի։ Հայատար ասենք good luck, հուսալով, որ այս խնդիրները solve կլինեն։